Այսօր այստեղ հետևելով Նիկոլ Փաշինյանի կոչին, արդեն նախ կբացատրեք, խնդրում եմ, ինչու եք եկել հենց այստեղ, հենց Բարձրագույն դահլիճ։ Տարբերություն չկա, ես գտել եմ ստեղը հարմար, ստեղ եմ եկել, ընդհանուր առմամբ դատական համակարգից իհարկե մենք դժգոհ ենք, վերջերս էլ ականատես եղանք մի որոշման, որին Հայաստանի գրեթե 80%-ը բնակիչների դեմ է։ Վերջի դատական նիստը, որ դուք իգտերետել եք տես։ Ռոբերտ Քոչյանի մասին է խոսքը։ Չեմ ուզում անունը տամ, վերջի նիստը, ու բաժակը լցվեց մարդկանց մոտ, հասկանում եք, ամեն մեկ իր տանը նստած դերվանանում էր, դուստեր դերվանանում, բայց գիշերը հարգարժան մեր վարշապետը ուղերս ուղեց, որ բոլոր դատական հաստատությունները հարգելափակել, ուղիղ 8:30, ես 8:25 էի այստեղ, 5 րոպե սպասեցի, նոր հենց ժամանակը եկավ և իստեղ եմ, ինձ ոչ մեկ չի ստիպում, ես ինքս եմ որոշել, որ գամ։ Ես ոչ քաղաքականությունից, ոչ դատական համակարգից այդպես գլուխ չեմ հանում, բայց քանի որ Փաշինյանին իմ վստահության ձայնը արդեն տվել եմ ու շարունակելու եմ տալ ու վստահում եմ այդ մարդուն, ուրեմն գիտեմ, որ ինչ-որ բան կա, որ այդպես է պետք ու հենց այդ վստահությունն է, որ ինձ այսօր բերել է այստեղ։ Մեր համար է չկա։ Մարդիկ իշխել պատի ունենա։